Պարոն Դադունց, տիկին Աղազարյան, տիկին Ազարյան, համեցեք։ Տիկին Գալստյան, ասում եք վարկաբեկում եք եկեղեցու հեղինակությունը։ Այդ վարկաբեկելով շուրջ 1.69 միլիարդ դրամի ներդրումներ է կատարել եկեղեցիների եւ վանքերի պահպանության համար Հայաստանի Հանրապետության կառավարությունը։ Ինչ է նշանակում վարկաբեկում եք։ Ես հիմա հարց եմ տալիս ձեզ։ 1.69 միլիարդ դրամ ներդրում կատարելով վարկաբեկել է։ Ինչ է նշանակում ձեր, ինչ է նշանակում ձեր պարտականությունն է։ Նախ մի ընդհատեք ինձ, իրարամերժ մտքեր էլ մի հնչեցրեք, այստեղից հետո այդտեղ տեղից։ Ես հիմա իհարկե ժամանակը ցավոք չի բավարարի, որ ես թվեմ օրինակ, քանի վանք եւ եկեղեցի է պահպանության արժանացել Հայաստանի Հանրապետության կառավարության կողմից, ի դեմս նախարարության։ Ոսկեվազի Սուրբ Հովհաննես եկեղեցին, Իրինդի Սուրբ Աստվածածին եկեղեցին, Այգեշատի Թարգմանչաց եկեղեցին, Կոբայրա վանքը, Սանահինի վանքը, Տեղի Սուրբ Գևորգ եկեղեցին, Հոռոմի Սուրբ Հռիփսիմե եկեղեցին, Սոլակի Սուրբ Աստվածածին եկեղեցին, Կամարիսի Սուրբ Հովհաննես եկեղեցին, Բնունիսի Սուրբ Աստվածածին եկեղեցին, Փարփիի Սուրբ Ծիրանավոր եկեղեցին, Մարտունի Հին Գետիկի վանքը, Շատի վանքի վանական համալիրը, Հաղպատ, Ոսկեպարի, Գոշավանքի, Երերույքը, Բջնի, Կիրանցի եւ այսպես շարունակ։ Եվ այստեղ եկել եք դեմքին լուրջ լրջություն հաղորդելով, տիկին Գալստյան, կանգնում ասում եք եկեղեցին վարկաբեկում եք, այսպես են վարկաբեկում եկեղեցու հեղինակությունը, ասում եք դե ձեր պարտավորությունն է, ձեր պարտավորությունը անեիք այս տարիների ընթացքում, այս չէ։ Նախորդ, շնորհակալություն։ Տիկին։